Parevtes, Armedian Hastani Medagan Herustadesutian Yeterilurero Hertagan Togargumne, Astorieterov, Armedian Hastani Hanra Bedutian Askain Jovi Erguazar Dasun Tavagani and Rutunero Hertagan Teknazun, Sisi Gatoigosarani Veratarzi Bahanchke, Minche Pogdemper Terkagan Tadarambidinergatsvi, Hena Queen Kakazo Tutune, Yevjamanaga Gitz Genetikan, Uradatsinera, Suriomet, Cernamuk Yagazen Halebina Hanki Veragankneman Bedagan Zirakiri Rekordsman. Նախագահ Էրդողան Ամերիկան Միացյալ Նահանգներու սպառնալիքները չեն Սիբիր Թուրքիային հրաժարվելու իրավական ինքնիշխանություն են։ Կանանց նկատմամբ հազարամյակներ շարունակ իրականացվող քաղաքականությունը շարունակված է նաև Շենգալի մեջ։ Արևելյան Ղուտա վերադարձած է ավելի քան 74,000 փախստական։ Ռենիկ Ավետիսյան իր տեխնազություն առաջադրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնազուին գոմի իրականացվող ստորակրահավաքը կգայանա հատուկ հաստատված ծևաթուղթերու միջոցով։ Տեխնազուն պետք է ներգրավի ինքնագեն սակրություն, կորձունեության համարոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակերն ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնազուին համար։ Տեխնազուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներկայացնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններում գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Սուրբ Աստվածածին Վանքին մեջ Արամ Ագատողիկոսի նախակահությամբ տեղի ունեցավ Սիսի Գատողիկոսարանի վերաթարցի բահանչկի իրավական հանձնախմբի աշխատանքային հանդիպումը։ Հիշյալ Թադի Տխտաձրարը քրեթե իր վերջնական ցևը ստացավ և մանր հստակացումները ու հավելումները ետք արևելակույն Հոգդեմպերին պիտի ներկայացվի թրքական Թադարան։ Հիշեցնենք, որ նույն Թադի Տխտաձրարը շուրջ 3 տարիներ առաջ ներկայացված էր Թուրքիո սահմանադրական Թադարան, որ մերժած էր անոր քննությունը ընդառաջելով Արտարության նախարարության թելադրանքին։ Ապա նույն Տխտաձրարը շուրջ տարի մի ետք ներկայացված էր Եվրոպայի մարդկային իրավական Թադարան։ Այս վերջինը ևս մերժած էր ընդունիլ Թադը ու թելադրած թիմել թրքական Թադարան։ Իրավական հանձնախումբի հայցեղությամբ Թադի քննությունը մերժող հիշյալ մոտեցումները ըստ էության առավելապար քաղաքական բնույթ ունին։ Ամեն բարակայի Մեծի Դանգելի Գյոգատողիկոսարանությունը որոշած է շարունակել իրավական այս գործընթացքը մինչև Արտարության հաղթանակը և Սիսի Գյոգատողիկոսարանի վերաթարցը իր իրավադիրոջ հայ ժողովրդին։ Դեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության Գիտություններու ազգային ակադեմիայի էթնիկ գենետիկայի լաբորատորիայի դնորեն պրոֆեսոր Լևոն Եպիսկոպոսյանի դասախոսությունը։ Պրոֆեսոր Լևոն Եպիսկոպոսյանը գանտրատարնա հայկական բարձրավանդակի բնակչության գենետիկ և ժողովրդական շարունակականության պալեոլիթեն սկսյալ հասնելով պատմական Հայաստանին ուրարտական ժամանակաշրջանեն։ Եպիսկոպոսյանը անդրադարձած է դարաձաշրջանին մեջ հայերու բնիկ լինելու խնդիրին և թե արդյոք հայերը ուրարտացիներու ժառանգներն են։ Ան նաև ծերնամուխ եղած է պատմական Հայաստանի գենետիկական կարդեսի գազման կորձին, շեշտելով անոր կարևորությունը հայակիտական ուսումնասիրություններու համար։ Իր և իր աշխատանքին շնորհիվ Հայաստանի և անոր ժողովուրդը ներառնված են միջազգային գիտահետազոտական նախագիծեն ներս, նաև առաջադար հրապարակումներով հեղինակավոր գիտական ամսակիրներու մեջ, ինչպիսին են բնությունը կամ մարդու գենետիկայի եվրոպական ամսակիրը։ Սուրյո իշխանությունները ծերնամուխ եղած են զինյալներեն ազատագրված Հալեբի նահանգի բնակավայրերու վերականգնման պետական ծրագիրի իրակորձման։ Այսօր մասին հայտնած է Հալեբի փոխնահանգապետ Համիդ Գյունոն։ Վերականգնման պետական ծրագիրը կներառնե 3 փուլ։ Նախ, մենք պետք է պատրաստենք ենթակառուցվածքը, քանի որ մարտիկ չեն գրնար ապրիլ առանց ջուրի և էլեկտրականության։ Երկրորդ փուլը հասցեական օգնությունն է, մենք կբարձենք յուրաքանչյուր ընտանիքի գարիքները։ Երրորդը բնակիչների իրենց տուները վերաթարցնելն է, հարգավոր է անոնց բացատրել, որ այժմ այստեղ անվտանգ է, բարձապանած է Գյունոն։ Ներկայիս արդեն ավելի քան 1 միլիոն մարդ վերաթարցած է նահանգ, այստեղ եկած են նաև հարգատիր վերապնակներ երկրի այլ նահանգները, ինչպես նաև վերաթարցած են անոնք, որ ժամանակավոր ապաստան կդած են արդասահմանի մեջ, Լիբանանի, Հորդանանի և Թուրքիո մեջ։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը խորհուրդ տված է Ոշինգթոնին չսպառնալ Անկարային։ Թուրքիո նախագահը այսպես պատասխանած է Ամերիկան Միացյալ Նահանգներու կողմէ թրքական ղեկավարության թեմ պատրաստվող պատժամիջոցներու հայտարարության, որ ուղղված է ամերիկացի կահանա Անդրու Բրոնսոնի թրքական փանդենչ ազատելուն թեմ։ Սպառնալիքի լեզուն ոչ մեկուն օգուտ կբերէ։ Անցյալին Անկարան և Ոշինգթոնը ՆԱՏՕ-ի շրջանակերու մեջ հաջող համակորձակցեին,
Իսկ Թուրքիա եւ Ամերիկացի զինվորականները գբայկարային միասին կորեական պատերազմի ժամանակյանի վեր սաձե Էրդողանը։ Թուրքիա նախագահը ընդգծած է, որ Անկարան չի հրաժարիլ ինքնիշխան արդարադատության իր իրավունքեն եւ չի փոխեր իր դիրքորոշման այս հարցին շուրջ։ Ոշինգտոնի վերլուծական գետրոնի քաղաքագետ Նիկոլաս Տենֆորդի գարձիկով Թուրքիան անգամ կգրնա ամերիկացիներու համար փակել ինժերլիկ ռազմախարիսխը, ինչպես նաև երկկողմ հարաբերություններու լարվածության հաշվարկով վերանայի դարաժաշրջանային իր քաղաքականությունը։ 2014 թվականի օգոստոսի 3-ին Շենգալի մեջ Դաեշի գոմի իրականացված հարձակումները ազատ կանանց շարժման ջատագով Այշեք Օքանը որակած է որպես կանանց բայկարի դեմ ուղված քայլ։ 5000 տարի կանանց նկատմամբ իրականացվող քաղաքականությունը շարունակվեցավ նաև Շենգալի մեջ։ 2014 թվականի հունիսին Մոսուլի Թելաֆերի քրավում են իդ 2014 թվականի օգոստոսի 3-ին Եզիդիները անգամ եւս ենթարկվեցան զանգվածային գոդորածի։ Փրնի գերբով ցերպակալված կանանց համար բայկարի պլատֆորմի անդամ ազատ կանանց շարժման ջատագով Այշեք Օքանը անդրադառնալով Եզիդիներու գոդորածին նշած է, որ Դաեշի հարձակումը ամոթանք է բոլոր պետություններու համար։ Այս հարձակումենի հետ քեշմերկա զորաճակատները սկսեցան նահանջել։ Շենգալի հարձակումը 21-րդ դարու իրաթարցություններուն համար ուղերձ էր։ 5000 տարի կանանց նկատմամբ իրականացվող քաղաքականությունը Դաեշի իրականացուց Շենգալի մեջ։ Այս քաղաքականությունը 5000 տարի կշարունակվի։ Այս ամենը սովորական ուղերձ չէր, սակայն անց բայկարին դեմ ուղված քայլեր նշած է Այշեք Օքանը։ Սուրյո մեջ գոմերու աշտեցման ռուսական գետրոն են հայտնած են, որ ավելի քան 74,000 մարդիկ վերաթարցած են արևելյան ուղղությամբ իրենց տուները, հայտնած են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարութենեն։ Սուրյո Արաբական Հանրապետության մեջ պայմանները ստեղծված են փախստականներով վերաթարցին համար։ Արևելյան ուղղությամբ վերաթարցած 74,028 բնակիչ ըսված է հաղորդակրության մեջ։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզիկ ներկայացնենք Արև Բաղդասարյանի դադարումը։ Հարազի յարեմ կանեմ վարկե։ Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադիտության բաժնական գայթեչեն։ Մնացեք խաղությամբ։